Տիկին Պողոսյան ուր եք շարժվում այս Մենք պահին։ ոնց որ պայմանավորվել էինք, քանի որ մեզ արհամարեցին, որևէ մեկը ժողովրդին դուրս չեկավ, մենք հիմա գնում ենք ըստ սուբորդինացիայի, սկզբից գնում ենք իրեն վարչապետ համարող անձի տուն, դրանից հետո մնացած բոլոր տները, նախագահ, Վաղարշակ Հարությունեն նորից ասեն, որ պատրաստվեն եւ Արտակ Դավթյան։ Մնացած ով կուզենա իրանց տներն է գնում։ Դե մենք հստակ հարցադրումներով Իդեպ Վաղարշակ Հարությունյան պատրաստվեք, եթե պատասխան չտաք, մեր հետ նստելու եք մեքենան եւ գնանք իրար հետ։ Մինչև այս պահը որևէ տեղեկություն չիմացաք, ասում Քիսից նկարը։ Կլնի կես ինձ հետ տակ էդ փող։ Մեզ չեն տալու որ տան, դու գիտես ում են տալու։ Ինձ գլխավոր պահանջը որ չէ, այս ներկայիս բանակցությունների գաղտնազերում։ Դեմա ու գնանք ընդդեմ։ Որովհետև իրան դեմա եթերի համար եմ ասում, մարդիկ ասում, նախկինում է ասում ինչ ուզում բանակցում ենք, տեսանք ինչ ողբերգական հետ։ Զրոյից ենք սկսում մեր կետից։ Հիմա ինչ են բանակցում, Պուտինի հետ կլինի, Լավրովի հետ կլինի, Ալիևի հետ կլինի, պետք է մեզ բացահայտ ասեն։ Դեպք է, вообще-то в прошлом Валдեն Սարգսյանը ու մի Չէ, ուրիշ մարդկանց մասին եմ։ Թեկուզ ուրիշ մարդ եմ, այնա ճամես երկրում եք ով է ուրիշ մարդ։ Հաստատ սա ուրիշ է։ Մենք ենք ուրիշ։ Աշխարհիկ երեխեք էլ կմենք Որտեղ դա չէ։ նույն 18 թվականի Այդտեղ երեխան կա։ իշխանափոխության ժամանակ երբ շերեֆներ էին քշել Դմդմպու էին գոռում։ Այդ ժամանակ մարդիկ քնած չէին։ Եվ այդ ժամանակ կարելի էր հիմա երբ որ ռեալեստ Մեկի ինձ հետաքրքիր է ուսանողություն դուր մնացի։ Այն ուսանողությունը, որ անընդհատ ինքը առաջի շարքերում է, կաֆեներից դուրս եկել։ Ոչ թե կամազերի հրաման։ Այդ երեխեքին առաջերտին դի սովորեցնել այդ ուստավներ որ գիտեն այ իրավունքներ։ Ինքը չի դեք այն ասպրամացին չեն, կրակետ եք մերտեք։ Են կողմ կրակե, ես կողմ մերտեք եք։ Դարպասն է գալի, այնտեղ ով որ կա պատասխանատուն, ասում ենք, որ գնա զարթնացնի, դե մը բայր ո՞տ է կանում, փողոցում կանում։ Պրոստեն բարոյցան։ Չէ, հա, մեր համար Ինչ է շատ մարդ կա։ Ասա թող չծծան, հա, ուրիշ բան է։ Ժողովուրդ էսքի կաղեկի թարգում ենք, որ իրականում մեր էներգիան ուրիշ բաներն են ծախսում, այդ չեն մարդը մեզ դիմավորում։ Հիմա ասեմ ես այստեղ ինչ անելու։ Դա նայեք մի ամբողջ բրիգադ չէ։ Լույս պահեք, Մի հատ լույս վառեք, Արմին մի հատ լույս վառեք։ որևէ մեկը չպատկասի, որ պատ կազմի մեր առաջ։ Նա այդ ոստիկանական պատը ցույց տուր։ Հատ կպահեք։ Տեսնենք ոնց են մեզ թույլ չտալու, որ մենք մտնենք։ եկեք այս կողմ, էլի, հա։ Ծայգում արդեն անձնական տարածք։
Հրոտը անձնական չի, սա պետական է, ինքը իր հորտնից չի բերել։ Ինչին փակեց երաշը։ Իրանք ուրեմն ժողովուրդ մենք հիմա եկել ենք խնդրում եմ մտել լռություն էլի, ոչ մեկ կարգ չի խանգարել այսքան մարդուց։ Մենք հիմա եկել ենք իրեն վարչապետ համարող ինչ որ մեր մեջ կետևից թղթեր ստորագրող անձի տարած, որը Facebook-ից դուրս չի գալիս ու բնականաբար գիտի որ եկել են։ Գիտի դրա մասին նաև իր մոտիկ ընկերը ոստիկանապետ Վահե Ղազարյանը, որը հարկատուների հաշվին այսքան մարդ է բերել ստեղ լցրել ոստիկաններին, որպեսզի պատ կազմեն, եւ եթե իրանց թվում է, որ մենք հրապարակից եկել ենք ստեղ, եւ այս պատը խանգարելու է, որպեսզի մենք մտնենք իր տուն, ուրեմն չարաչար սխալվում ենք, որովհետեւ եթե դուք այդքան ուժ ու գորով ունեիք, պահեիք սահմանը, որ թուրքը չմտներ։ Մենք հայ ենք եւ եկել ենք հայի տուն, եկել ենք այն մարդու տուն, որը ի ցավոք մեր շնորհիվ դարել է վարչապետ։ Հիմա ես պահանջում եմ եւ խնդրում եմ ոստիկաններից եւ հորդորում եմ, որ ձևակերպումը ձեզ ձեռատալիս տենց ընդունել, որպիսի ձեզանից մեկը կանչի պատասխանատուին Բուդիլնիկին, ով որ զարթնացնում է, եւ իրան ասեք, որպիսի գնա Նիկոլ Փաշինյանին, արթնացնի ու հենց հիմա բերի այստեղ։ Եթե չեք ուզում, մենք ուրեմն ոչ բաժին գնալուց ենք վախենում, ոչ մի բանից չենք վախենում, ժողովուրդ։ Եթե հիմա արճակատում լինի, ուրեմն ամբողջ մեղքի բաժինը ընկնելու է ոստիկանության վրա, որովհետև սահմանը անցած թուրքերին որևէ մեկը չեկավ ասենց պատ չկազմեց։ Թուրքի առաջ, այն ով որ հիմա հայի առաջ է փակում այս դուռը, նա թուրք է, բաց թողեք, հենց հիմա գնացեք տեղեկացրեք ձեր տիրոջը, որ այսօր հայ ժողովուրդը եկել է ու իրան պահանջում է, որ ինքը դուրս գա։ Եթե չէ, մենք ստիպված ենք կլնելու այս պատը ճեղքել, մտնել եւ հետո դուք 8 օր բանակցելու եք, մենք ստեից դուրս գանք թե չէ։ Լավ լսեք իմ ասածը, ստեղ երեխա չկա։ Մենք բոլորս տուն ունենք ընտանիք, ում առաջ պատասխանատու ենք մեր ընտրած իշխանության համար, որը մեր մեջքի հետևից գործարք է անում։ Ու դուք էլ բոլորը ունեք ընտանիք։ Այդ դուք բոլորը գնալու եք տուն ու պատասխան տակ։ Հենց հիմա ով որ ձեր պատասխանատուն է, նրա համար որպեսզի այստեղ աղմուկ չլինի, որպեսզի մենք հասարակական կարգ չխանգարենք, որպեսզի ձեռի կռիվ հանգարց չլինի, որպեսզի անկանոն շարժումներ չլինի, կանչեք այս կառավարական դաչաների պատասխանատուին, որը իդեպ անձնական տարածք չի, որտեղ իրանցից ոչ մեկ Իջևանից չի բերել այս տարածքը։ Ասեք թող հենց հիմա գա այստեղ եւ մենք իրան բանա կցենք, որ գնա նրան բերի ստեղ։ Ես հիմա պահանջում եմ, ով է պատասխանատուն մոտիկանա, թե չէ մենք այս պատը ճեղքելու ենք անցնենք։ Հիմիկվա ինձ զգուշացնում եմ, կարող եք զանգել ոստիկանության բոլոր բաժինները մեր համար տեղ պատրաստել։ Որ ջուր է, էլի անցած անգամ ջուր չկա։ Հա, ու էլի եմ ասում, մեկա մենք բաժնում շատ կարճ ենք մնալու, բնականաբար, որտեվ հաստատ եմ ասում, մենք դուրս կգանք։ Ես հիմա հանգարց իմ խոսքը անպատասխան արհամարական վերաբերմունք եղավ, նույնատիպ արհամարական վերաբերմունք ստանալու եք ինձանից ու բոլորիցս։ Ես նորից ասում եմ, եթե տվել էին 40 րոպե, հարկ չարեց, գային ժողովրդի մոտ, որ երբ որ լացում էր, ասում էր ինձ, եկեք շուտ հասեք ազգային ժողով, ու մենք գնացինք իրապեսին, ու կողքը գլուխները անկապ փաթաթած մարդկանց պաշտպանելու, ու ինքը այսօր դուրս չի գալիս։ Հարգելի ոստիկաններ, հիմա մոտիկացեք եւ ասեք ով է այս երկաթի դարպասների պատասխանատուն։ Եթե չմոտիկանաք, մենք ստիպված ենք լինելու գնալ արճակատման։ Լռություն։ Չէ, չկա մեկը փաստում է։ Պատի հետ էինք խոսում ժողովուրդ։ Երևի։ Չկա ստեղ։ Ով է պատասխանատուն։ Ով է մեզ հավաքելու տանի, ով է պատասխանատուն։ Ոնց ուզենալ։ Իրանց ուզենալու։ Չէ։ Ուրեմն Այո, ստան։ Եթե մենք խոսում ենք, բոլորը պետք է լավ։ Ավելով լարվածություն վարչապետը դուրս գա եւ եկել մեր զոնի, ինչպես զոնում էր Ալիևին։ Թեմաներ մի տալիս։ Ես
Բավականն է քայլում։ Քեզից առաջ է քայլում, իմացի։ Հա։ Մենք էլ ենք գնացել, Ուրեմն հիմա ստով արել ձեր օպերացիան համապարտ։ Խաղաղ եք ելել։ Հիմա խաղաղ եք ելել։ Նշո դուք ապրում եք։ Ասեք որ դուք դա օրենքի կոնսերվն է։ Ում հետ կարող ցանկություն Ոչ թե ցանկություն ունենա։ Դե մենք էլ ուրիշ ցանկություն ունենք, դե հավաքեք մեզ երկիրը ցանկելիության հատնում։ Դուք ձեր խոսքերի համար պատասխանեք, տալու վաղը նույնիսկ սա որ չլինի, ժողովուրդը ձեզ ացնի։ Ստոպ, մենք մտնելու ենք մեր։ Դուք կանեք ոստիկանները օրենքով համավարակ գործողություն։ Եկեք ուրեմն մենք կմտնենք, դուք էլ մեզ հավաքեք։ եկեք նայեք ես Երկին ախր ժանցին։ Նոյեմբերի 9-ին, մի րոպե, ես էլ եմ քննարկում։ Երբ որ կապիտուլացիայի պայմանագիրը ստորագրվեց, որ ժամին է ստորագրվեց։ Չէ, մենք հիմա չենք եկել, ստե միտինգ անելու, թե դες հիմա ոչխարի հոտ եք բերել, ստեղից էլ հետ եք ուղարկելու սխալն եք, հասարակական կարգ։ Եթե քրոջը հանդիպել գործողություն կատարել, համաժեք ստանաք համոզված։ Տարի 70 շաբաթ եք։ Այս բանը մաս ինչ նշանակում է։ Մարինա ջան, մի կներեք, Մարինա, մի րոպե, կներեք, ես մի բան գալի ասեմ։ Երբ սահմանում մեզ տարածիորեն արդեն 7 օր ապել են սահմանում իրավիճակի համար։ Իզանից քանիսը պահանջեց, որպեսզի երկրի ղեկավարությունը հանրությանը կազմի։ մի րոպե ձեր հարցին պատասխանը։ Հիմա ոստիկանությունը իր գործառույթը, մի րոպե լսեք, դուք չեք ուզում լսեք։ Չեմ լսում, որովհետև մենք Ոստիկանությունը իր գործառույթը չի ցերանում։ Դուք հավաքեք կազմակերպել։ Դուք երբեք կազմակերպել։ Դուք գնացեք ոստիկանության հետ արդյունքում։ Եկեք հասկանանք ինչ է կանոնն է։ Այսինքն համարումը իր տեսակալի ամեն ինչով հավաքա։ Ուզում եք ասեք հավաքվել ենք հավաքի համար, հավաքել ենք չհավաքի համար, դուք սա հավաքա։ Իսկ եթե սա հավաքում եք տարբեր կանոնի օրենքները։ Եկեք ասում եք դուք եք մեզ պատասխան տա։ Չէ, հարցը ճիշտ է։ Հա, լավ, ուրիշ դեպք ասում եք մեկը դուք կա, մեզի պատասխան։ Հստակ չեն ասում։ Ով է ասում դա։ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը երկրի վարչապետի քաղաքացի, ով հիմա Հայաստանում է։ Մեր զինվորներն չէ, հասկացանք, կանչեց պահպանող տարածքի պատասխանատու է։ Ներողություն, մենք հանգստի կարիք չունենք։ Կանչեց պահպանող տարածքի պատասխանատու։ Ժողովուրդ։ Դուրս կգան, թող դուրս գան, դուրս կգան, ուրեմն սպասում ենք երբևեկել մասը։ Այնտեղ շնորհակալ ենք ձեզանից։ Այ մայթի։ Չէ, այստեղ կանգնում ենք, մենք այստեղ չեմ գնալու, բրդեք տարեք։ Դե փորձեք։ Եղավ, մենք կփորձենք։ Հիմա անհամաչափ ուժ կիրառենք, հետո կտենանք թե ինչ է ալնում։ Դուք թուրք չեք։ Բախի չեք գնացել, սահմանում թուրքին ասել գնա մայթին սպաս, չեմ գնում։ Նա չեք լարվածություն ստեղծում։ Լարվածություն երկիրը ծախել են ինչ։ Մեր գործառույթը մենք ստեղ ենք կատարում։ Եվ որ կլինի աղիքը հասնելու դե դեղ ենք հասնելու։ Բայց մեզի ուղղություն տվեք գործառույթը։ 75%-ը Ժողովուրդ, հարցացեք, վերեք։ Այն չեք ելեք մեզ մեղադրում։ Ուր Իսկ ինչ չես թողում։ Ժողովուրդ ջան, մի վարքան, եկեք։ Ժողովուրդ ջան, արդեն այստեղ կան անվտանգություն իրանք տեսնում են։ Հասկացան իրանք Լարվածություն չէ։ Լավ, եկեք սենց պայմանավորենք։ Մի վարքան, մենք լսեք, սենց եկեք իրան չբրդեք։ Հա։ Ժողովուրդ ջան, Մի վարքան, ասեք։ Հիմա դու, անվտանգություն պահպանող բանկա, չէ՞, սպառ ներսը։
Հիմա խնդրում եմ այնտեղից մեկը դուրս գա Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ Նիկոլ Փաշինյանի քունը պահպանող է։ Թող ասենք իրար։ Փող կա, գնանք այդտեղ սպասենք, փող կարող եք ասում։ Բա շարժմանն է խաղարում։ Հա, երթևեկել Ուրա երթ։ կարող եք գնալ գալու խնդիր լինի։ Բա կախրած որ դուրս գա, գնա դգա։ Տանում եք բախում։ Տանում ես բախում։ Ես Շո էլ մենք ոստել չենք սրացել։ տանեն սահմանում։ Եկել ենք բանակցել։ Մի րոպե, հարգելիներս, ես հավատալ եմ բանակցելու, բայց դուք չեք բանակցում, ոսմը չես ոնց տանում։ Մենք այնա տեսանք դուրսորվա բանակցել։ Մենք չենք բանակցում։ Հարգելիներս, մարդը այսօր բոլոր ինձանից լավ դիտեք ու այս ես սովորացնելու։ Ներազգանություն Այվազյան, հարգելի պարոն Այվազյան։ Ես էդ եմ ասում, Ուրեմն լսեք, սա էքստրեմալ սիտուացիա է, մենք էլ ենք հանդիսանում։ մենք ենք պատվավոր։ Մարդկանց է ով է անվտանգությունը Ով կարա մեր հարցի Չէ, մի մտածեք, դուք կանչ եք ստեղներ Եկեր Այվազյան ջան, ձեզ հարցնով կա։ Ձեզ հարցնով կա։ Ասիկ թողներից պատասխանատու դուրս գա, ասի հասկանա, կաղը Նիկոլ Փաշինյանը ստե չի Կանադա, չգիտեմ, թող մեկ դուրս գա սուրը։ Չհասկացեք, մեր այդ վիրտուալ են, շփվում, այդ բախին հեղափոխության ժամանակ տեսնելով չէին անում։ Ոստիկանը մեր հարցի պատասխանը չի։ Չէ, օքեյ, բայց եթե տղեկի ծառայությունը Բանակցելու մասին ոստիկանի հետ այնտեղ կան։ Բայց սրանք մեկը դուրս չի գալու։ Ապրես, հիմա ասում եմ, այս տղեկի ծառայությունը մենք խանգարում ենք։ Եկեք սենց տարբերություն չկա, չէ՞ որտեղ անում ենք։ Մի բան ասեմ, ժողովուրդը մի բան ասեմ։ Եթե հիմա լիներ երթևեկելի ժամ, ստեղից անցուդարձ անեին մեքենաներ, մենք ոչ մեկի չենք խանգարում, կապրես դուք ասիք, որ հիմա երթևեկելի ժամ չի, դա մենք կանգնել եմ։ Ով ասել, տենց եզրույթով Ասիկ քնած են մարդիկ, քնած են քշում ավտոն։ եզրույթով Ասիկ քնած են։ երթևեկելի ժամ, Ավելի։ Ասիկ քնած են։ Մենք չէ, մենք լավ տրամադրված տղաների հետ ճանապարհ տղեկը մեզ լավ Այդ եմ ասում, գնացեք մենք Հարցի պատասխանին ենք սպասում եմ դες։ ցավը տանը մենք Եկեք գնանք։ Եկեք 2.5 կիլոմետր էլ ընենյակ են։ Հիմա դուք ինչ եք առաջարկում, Մի փոքր հետ նստենք, մի երկու սուտկա Հետ լավ է։ գնացեք տենանք ով է դուրս գալու մեր հարցի պատասխանը տա։ Երկու սուտկա նստենք, ընդ դուք էստե կանեք, լավ բան է։ Ինչ եք ուզում անեք։ Հետ գնացեք մի փոքր։ Ախպեր կարել է մեկս մյուսի դրության մեջ մտնենք, մենք էլ հենց նոր չենք եկել այստեղ։ Իսական դա կայնատենք եկել։ Գործառույթ նստեք, եկեք հետ, իրանք էլ իշտից արեք, խնդրեմ, ետ արեք։ Ոստիկան մարդ կա, Հայաստան կռի ոստիկան։ Եղից էլ մարդ չկա, ուրա։ Ջան, հարցնեք մեր։ Եկեք, ժողովուրդ, եկեք մայթիկում, եկեք։ Սալդատների որ տշին մի քանի կիլոմետր, այդ քիչ ասի կես մետր հետ գնացել Թուրքիա։ Ոնց ասեմ, իրավունք ունեն ասեմ։ Դե իրավունք չունեն, Նիկոլը չի թողնում։ Ալիևն արկել է։ Կես մետրն էր հավաքել իրանց։ Ոպար, արեք հետ, լղեք, մի հագաճարվի, էլի, ծավը արի, ծավը ախորդ ես, կարելի, արի, տանի սխացի, տանի խաստանսը չելավ եկեմ, Ո՞տ իմենდა։ Այս կարդոնը նեղծավ, աշկիս ավտոբուսի դուրս գայր տա, թող Հայաստան։
եկել ենք ստեղ ոնց գրել։ Գիտեմ մենք լուսնոտ ենք, գիշերով բանը կոչունից եկել ենք, օգնեք մեզի, տղեկ ջան։ Եկել ենք ազգը փրկվի, մենք էլ դուք էլ սաղս փրկվի։ Ոչ չպետք է ուտենք։ Չէ, ուտի։ Մենք մի խնդիր ունենք, որ իրանք բادرոջիկ ձեռքերի վրա տարեք։ Արժանիա։ Ինչի չեմ համեմատում։ 3.5 առաջացի։ Բախտեն սպատ չկար։ Մի հատ Նիկոլ Փաշինյանի համար սպատ եք սարքի, որ եկել են սպատասխան ուզեն։ Մեր երկիր են մտել, դուք հայ եք։ Էս ինչ եք անում, տղաներ։ Էս ինչ եք անում։ Էս ոչ չխոսան։ Մի րոպե ինչ չխոսան, 2 կիլոմետր առաջ է։ Մի րոպե։ Զինվորներին են ծեծում։ Ալավ ես կամին չեք թողում, թողեք Մարինեն մտնի մենակ։ Թողեք մտնի խոսա հելնի, դե բան կա ասելու։ Ալեն։ Ո՞ւմ գրեմ Էրդողանի։ Հա, դեռ բացել եմ։ Ոստիկանություն Իրան է պաշտպանելու ժողովուրդը փոխանակել։ Որ եկել են այս ձերպես տաղած նուրոզերի շլիթի շպրտել։ Դուք խապի ունեք։ Չէ, ստեղ եմ խա։ Ստեղ եմ բան։ Որ 3.5 կիլոմետր եկել են Ադրբեջան։ Ուրեմն ամեն ինչ Հետ գնացեք մտայ։ Գնացի կարելի է։ Թավ առաջ։ Որդորում եք հետ գնաց։ Որդորեք հետ գնաց։ Բռնություն չի լինի, տակե։ Կիրառեք բռնություն չի լինի։ Բոլորը ոչ կիրառեք։ Իմը բռնություն չկիրառեք չի լինի։ Բրթում են մարդը։ Որդ է հետ է դա։ Որդ է հետ է դա։ Ասացնելը երբ որ երկիրը կայուն վիճակում լիներ, երբ որ ինչ-որ տված իմանային լավ ջանդա, բայց ես նրանց պենեն են ծառայում, բայրակտար չի բրելքը, ես որ իմանային դրա համար Facebook-ի վրա թեքողներն ենք, պարոն ոստիկան, ավելի։ Արեք ջան, այդ է բնում միասին եկեք։ Դրա համար բայց որ տվել ես բրթեք, Բրթելու բան չկա, իրարետ հանգիստ հետ եք։ ես իր հետ Արտուրին ասել եմ, ես իր հետ Արտուրին ասել եմ, իր հետ չգա, Արտուրին ասել եմ, Մի քաշ էլի մարդ կա։ Ախպեր, մենք չենք եկել իրար բրբրտենք, քաշենք, բրթենք, չենք իրան ախպեր։ Այրենիքը սավես կարիք ունի։ Մեր սավես կարիք ունի։ Մի անցեք, էլի սևով, մի անցեք։ Նկարում եմ, ես լրագրող եմ։ Բեյջը եք, Բեջը մոտ ես չի։ դե ուրեմն հետ գնացեք։ Այդ
Արինա ջան, հիմա դուրս չի գալիս, արին սպասը։ Mari, Mari, stay. Kur ես դու? Mari, stay. Stay. Եսանի ծառի։ Եկեք։ Ուրա թողեք մանջի պատասխան։ Արի, Mari ջան։ Ախր ստրեսն է, արի։ Yeni şeyleri nasıl kal? Հարգելի ժողովուրդ, մենք եկանք հասանք Նիկոլ Փաշինյանի բնակավայրը։ Մի հատ նայեք ոստիկանների ինչ ստվար բազմությունը, որ մեզ չի թողնում։ Մենք չենք ուզում ոչինչ ջարդենք, ընդհանրապես ասում ենք, որ ինչ որ մեկը խորը քնած վարչապետին զգուշացնի, որ իրա ժողովուրդը եկել է իրան տեսնի, բայց մի հատ տեսեք ինչ ջատագովությամբ ճիշտ եք ասում, իրա ջատագով, հələ մի հատ նայեք այս ոստիկանների քանակը, հիմա ես մի հատ հարց եմ ուզում տամ, հայ ժողովուրդ, երբ որ դուք հիմա քնած եք ու չեկաք մեզ միանալ, ինձ մի հատ պատասխան տվեք, 3.5 կիլոմետր, երբ որ թուրքը մտնում է, այս կերած խմած, Նիկոլ Փաշինյանին պաշտպանողները, ուր են, եթե կարելի է մի ուրիշ երկիր, թշնամին 3.5 կիլոմետր մտնի, բա 3.5 մետր մենք ստե չենք կարա մտնենք, հա, ես ինչ խտրական մոտեցում է, 3.5 կիլոմետր մտել են սահման, մեր զինվորներին կներեք սենց տշում են, մենք ստեղ եկել ենք սրա հետ խոսալու, ոստիկանը, այսօր ասում է, չի կարելի իրա քունը խանգարեք, դուք չեք ամաչում, Նիկոլ Փաշինյան իր արածով մի ամբողջ ժողովրդի քունա խանգարել, 5000 երեխու ծնող քուն ու դադար չունի, ու դուք այսօր պատ եք կազմել, անամոթաբար պատ եք կազմել, որ ինչ որ մեկին, գերի անհայտ կորած դենկաները չհամապատասխանում, սենց արեցիք էլի, որ Արցախի 75%-ը նվեր տվեցին, բա դուք չեք ամաչում, այս մի հատ դարպաս է եկե պաշտպանում եք, մենք ինչ ենք անելու, ձեր Նիկոլ Փաշինյանին, ձեր Վահե Ղազարյանի սրբությանը, բերանս չբացեք Վահե Ղազարյանը ոնց դառա ոստիկանապետ, ինչ նյութերի հիման վրա, կապված Նիկոլ Փաշինյանի ընտանիքի հետ, հանգարց բերանս չբացեք, ու դուք այդ մարդու հրամանն եք կատարում, հա? Ամբողջ աշխարհը պետք է իմանա, թե ոնց է Նիկոլ Փաշինյանը ոստիկաններով այսօր նստել ընդեղ թղթեր ստորագրում մեր հողը ծախի։ Լավ ոստիկաններ, բա դուք հայ չեք, ձեր մեջ հայ արուն չի, ձեր ստացած աշխատավարձը արժի, հա? 3.5 կիլոմետր, եթե կարելի էր մտնել դրա համար 8 օր բանակցել, թողեք 3.5 մետրը մենք մտնենք ստեղ, բա տենում եք ոնց են երկատներով պահել։ Ամենի անվտանգություն, ղեկավար, բան չունի, Չկա, վերընկած է։ մենք հիմա մեր պահանջը ժողովուրդ էնա, որպիսի, չգիտեմ ես ոստիկաններին հիմա ով է կարգավորում և ղեկավարում, որպիսի մտնի սրանց անվտանգությանը կանչի ստեղ։ Շատ ավելի վատ է և Վահե Ղազարյանը սխպերի սխպոցն է նախկին ոստիկանապետերի մարդ, որին բերեցին և տվեցին պաշտպանության փոխնախարար։ Մի մարդ, ով ձախողել էր Գավառի դեպքերում, իր ներկայության մտան և մի ամբողջ մարդասպանություն և դրա համար հիմա նույն Գավառում և Գեղարքունիքի մարզը հանգիստ այս կողմ են գալիս։ Դե հիմա եթե մենք պետք է համակերպենք նրա հետ, որ 3.5 կիլոմետր մտել են իրանք, ու մենք 3.5 մետր չենք կարա մտնել, ես մի բան եմ խնդրում, ես ամեն ոստիկանի ընտանիք, որ իր երեխեն հիմա ստեղ կանգնած է, որ տուն գնա, թող մի հատ աչքերին նայեն, ասեն դու հայ ես, թե չէ։ Բա դուք չեք ամաչում, ձերպես տղեքը հիմա այնտեղ սահմանում կանգնած են, ես վստահ եմ, որ դուք էլ եք ծառայել, բայց այս պահին դուք մի մարդու քուն եք ապահովում, մենք մտնում ենք մեր աղբերներին, մեր երեխեքին, ձեր թայդաշներին, սենց կներեք, էլի բռնած տշում են, դուք եկել եք ում եք պաշտպանում, ում, ինչա 2-3 հոգի վախում են պաշտոնից զրկվեն, հա,
Այսենց հլու հնազան 15 թվին էլ ենք հանձնել։ Մենք ստեղից չենք, դուք իր համար չկաք, դուք իր համար չկաք, էդխի դուք իր համար չկաք, ինքը ձեր համար կա։ Ավտոբուսով տանել է ջերտը բացա։ Տեսանք էլի Շուշիում ոնց տարան գփծրին։ Տականքը Ոստիկաններին ոնց գլուխը կերան ու դուք ձեր աղբերների թասիբի համար դաժե այսօր չեք կանգնում։ Այս կարգի ձեզ կուրացրել այդ 2 կոպեկ աշխատավարձը։ Որտեղ եք ստանալու թուրքական լիրայով։ Բա դուք չեք ամաչում կամ մանաթով։ Աշխատավարձն աշխատավարձի նման չէ։ Հիմա ինչի չեք ասում, որ ստեղ այս կարգի ստրկամիտ կարելի է լինել, ինչիդ վրա ես ծիծաղում, տղա ջան, այդ մասկետ որ հանես, մի հատ տենանք ինչիդ վրա ես, 5000 մեռած երեխու վրա ես ժպտում, արա դու, հա? Հա? Թե հանձնած հողերի վրա ես ժպտում։ Թե դուք նույն ձևի թուրքերին եք գնալու, ծառայեք մանաթով, այդ մասկետը քաշեք։ Հələ մի հատ սաղից ծագումնաբանությունը պետք է պարզել։ Մենք ստեղից հիմա տեղ չենք գնալու։ Ու այդ տխմար ժպիտը պահի, տղա ջան, թե չէ հիմա կամերան որ վրետ պահեմ գլուխդ մի թեք, իլա ինչիդ վրա ես ծիծաղում։ Հա, երևի էլի չի, կամ չի ընկալում ինչ ա եղել։ Ես հիմա պահանջում եմ, Վահե Ղազարյան, եթե արթուն ես, դու էլ տենց քնած չես։ Աբազյան, վստահ եմ, որ արթուն ես։ Ասեք թողես դաչաների անվտանգությունը ապահովող մեկը դուրս գա, գնա Նիկոլ Փաշինյանին մի հատ ցնցի, ասի դուս արի ժողովուրդը տեկել է։ Վաղը կրկնապատվելու, եռապատվելու է ժողովրդի քանակը։ Մերը հանգարց կատակ չանել։ Այսինքն մեզ ոստիկան ասում է, տեսակ մենք ձեզ տե բերեցինք, այդ կարող է դուք մեզ հոպպա եք բերել։ Գեղերից եկել եք քաղաքում ծնված բերել եք Դեմիրճան փողոցը ցույց տա։ Էս ինչ բան է։ Նախագահ կա այս երկրում, թե նա էլ է քնել։ Նա չէ պատասխանատու մեր տարածքային ամբողջականության։ Նախագահը լուրերից կիմանա։ Ինչքան կարող եք բոլորդ էլ կիսվեք, թող ամբողջ աշխարհով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը խայտառակ լինի, որ ինքը եկել է, պաշտպանում է մի մարդու, որ իր հայրենի հողն է այսօր ծախում։ Ու վաղը այդ հողը չի լինելու, վաղը կարող է Հայաստան չլինի։ Բայց մենք պատասխան, ասում այդ մարդը քնած ալի, բայց նրանց պատասխանը տես ոստիկան Այվազյանը, ասում է այդ իր հանգստի ժամն է։ Այսինքն այն երեխեքը հանգստի ժամ չունեն, հա։ Ոչ մեկ հանգստի ժամ չունի, մենք այդ դվարնյաշկա ենք, հանգստի ժամ չունենք։ Այդ որ տրուսիկով կամերա են փագում, ոստիկաններ։ Բա ուր եք, այդ տրուսիկը հանեք, փագողի գլխին քաշեք։ Այդ վաղ չեք ասում հասարակական կարգա, խանգարում աղջիկ ջան, որ դու տակլոր կամագով բարձանում ես տրուսիկը թանում կամերա ես փագում։ Հա այ անպատկառության սա գագաթնակեչն է։ Ռադիոտունը ջարդելուց Այվազյան, ուր էիր։ Ուր։ Բա դուք չեք անհարմար զգում։ Դուք գնալու եք տուն ձեր մոր աչքին ոնց եք նայելու։ Վաղը թուրքը մտնելու է ձեր մոր թևից է քաշելու ոնց որ այսօր սալդատին։ Ոնց չէ նեղվելու։ Դե թող սովորեն այս անտարբեր պուբլիկան, մենք նրանց դեմքերով նկարեք։ Մասկեքով մեկը երևալու է նրանց աչքերով։ Զայենք ենք մեկը։ Զարտի լաուն երկեք լաուն զարտի։ Սա լաո չի։ Լաո ծզի է։ Չալո է։ Աշխատանքն է անում։ Բա դուք չեք ամաչում ու այս դեմքով ասում է ոստիկանություն իր աշխատանքն է անում։ Ոստիկանությունը պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացուն պաշտպանի եւ տարածքների ամբողջականությունը։ Ոչ թե սպեկուլանտի պես, սպեկուլանտին հող ծախողին եկել եք կանգնել եք։ Բա դուք չեք ամաչում տղաներ։ Մենք առնեինք հող, այ ում չունի կամերու։ Ուսես լուրջ դեմքով 100 հոգով կանգնել են, որ հանգարց մենք չկարողանանք մտնենք։ Էժանությունն էլ չափու սահմանում։ Հիմա ասեմ, ինչ է լինելու։ Գնալով ժողովուրդը ստեղ ներվայնանալու է, իրանք են հատուկ սադրում ոստիկանությունը, որ ստեղ լինի բախումներ։ Ուղղակի իրանք են մեզ տանում դրան։ Մենք հանգիստ սուսը փուս եկել ենք, ասեցինք դրան զարթնացրեք, թող դուրս գա։
Որովհետև մշտայինը ստրուկները պաշտպանում են։ Գոնե ադրբեջանցի իջա փասիվ ունենայիք, փասիվ։ Եկեք ձեր հողը մտել եք։ Այդ տղեկին ոնց է, ես ձեր նկարները տեղադրելու եմ, այն Վարդենից ծառայ այս տղեկը գան թքեն ձեր երեսներին։ Մայնա, ինձ թվում է այս տղեկի մեջ էլ կռված տղեկ։ Կռված տղեկ են, բայց Բայց էշատման պրոցեսը սաղի վրա ազդում է։ վախում են, ինչից են վախում, մենք որ չենք վախում։ Համի այս տղեկի օրինակի համար կանենք սպասում ես թուրքը կգա կհանդստանա։ Համի այս տղեկի եթե մի բան արած դատվում է։ Թուրքը հասնելու օրերի ու Երևանի մեջ ավելի շատ թուրք ունի։ հեսա կանգնածների մեջ ավելի շատ կա, որ հողատուի են պաշտպանում։ Ամոթ ձեզ։ Հետաքրքիր է ինչքան է իր ժողովրդից պաղկված մնալու։ Ես ասում եմ դու աս, բայց այն կապիտալի Ուն ինչի չունի։ 7 միլիոն ժողովուրդ ունի, ասում ես չունի։ Ես հիմա առաջարկում եմ, որ մենք որոշում ընդունենք, մենք չենք կանգնելու։ Մենք որոշում ենք, просто եկել ենք կոֆե խմենք։ Ինչ կա եղել, բան չի եղել։ Սյունիքում բան չի եղել, Վարդենիսում բան չի եղել, չի մենակ երեխեքի պավ, հողերին բան չի եղել, ոչ հիմա չի եղել։ Չի եղել, ջիվան։ Անկախ քո դիրքորոշումից այսօր չգիտեմ կուսակցական կամ բան, մենք դե վեր կուսակցական ենք եկել։ Դե բախի չեն թողում մենք, ասնենք թող զարտի դուզ գա ժողովրդին պատասխան տա։ Դե թող զարտի դուզ գա, այնա ոստիկանները կանգնել են, լուրջ դեմքով ասում են ինքը Կուսակցությունը Հայաստան, Վարդենիսում հանդիսացող տղա չկա, ի՞նչն է եղում։ Հենց տենց ասես կմտածեն մի հատ կուսակցություն կա, որի անունը Հայաստան է, որ Թող դուզ գա։ Չի գալու են մենք դե ջանդամ թե չեն տանի չեն ջոգի, որ էդի Հայաստանն է։ կուսակցություն չի էդի մեր երկիրն է։ Ջիվան, ասես բան չի եղել։ 3.5 կիլոմետր թուրքը, որ մտնում ակու երկի։ Բախի չեմ կարում ես 3.5 մետր ընդե մտնեմ։ Հարց եմ տալի։ Օգուտը ո՞րն է։ Դե եկեք գնանք տներով սպասենք տենանք։ Դե անենք։ Հենա հավաքվել են։ Սրանից լավն է։ Էսա, մտահոգ ժողովուրդը էսա, հա։ Ուրեմն էսան է։ Սահմանները կամ պետք է քաղաքական PR-ի համար այդ հանդեք։ Մենք քաղաքական PR չունենք։ Կամ պետք է ենք 10%։ Ազգը չէ, նա սրա պետք է հանել հասկանալ ինչ կանի մեր մեջ եկել։ Ազգը դու ազգ չէ։ Ոչինչ։ Մի հատ մեծ կտեսեն երկու որը քարը կշապալախենք ինչ ա եղել։ Ասա ինքը բերենք էստեղ որ ջիրի։ Մեր այսպես ես որ մտնեմ, ասեք չեմ ապսին տանեն բաժին։ Օ, ғալատ կանեն։ Կարակող տղային գնային սահմանում կարակեին։ Հանրապետական չկա այստեղ հարգավաճից մարդ։ Բորի զինվորի խփելով բան։ Ես եմ կուսակցական։ Գժվել կա։ Ջիվան, այսօր Սյունիքի ու Վարդենիսի պահը արդեն անցել է, այդ հարցը ստեղը դիմեցվի, ինքը ստեղն է ստորագրում։ Ով է ստորագրում։ Հասկացա, մի վարկյան, մի րոպե, բայց ինքն է չէ ինքը ասի աղբեր ջան ես ձեր վարչապետ է շտանգենին վերով է։ Շտանգեն իրա ոտին թողցի, մեր գողին է ապսում։ Մեր գողին ապսում, իրա ոտին չիցը։ Ճանջը կանգնեց, համասանակշռությունը կորցրի։ Հիմա ես չեմ կարող հասկանամ, եթե ես մաքինաշ կլինալու եմ ես, կռիվանելու չէ, բայց ես մեկն եմ կարող, ասում իրեն մի կես կիլոմետր մտել եմ, չեմ չեմ կարող։ Հա, ջիվան հասկանը, բայց հիմա ինչ անենք։
Որ ազգացել։ Հարցը չէ խոսում։ Ստեղից եմ անելու, բայց ես Եթե բաժնում չլենք կեժամից, կեժամից եթե արել Ամերիկայում մտնենք։ Բլաշի բավ, ես կենա Ստեղ ենք, մենք տեղ չունենք գնալու։ Այն ներքևով էլ է հետո։ Չունես արմակ ունեմ։ ասում Ամերիկայում էլ եմ ցույցի հետ։ Ես զանգել եմ Ամերիկա, Արտուրեն Սահակին, ասել եմ մեզ միացել։ Գերով թողանի է։ Բացի եթեր ենք տանում, նա Ամերիկայում են ասել, ցույց տանք ես ոստիկանների խրոխտ ու հզոր դեմքերը։ Այդ անջատի հուսետ տեղ մնա, բայց ասում ես մենակ արագ անենք, էլ է։ Լավ, ինչքան արագ, այնքան լավ։ Դե ես մեզ ձենը անջատած պայեմ, որ եթերը չխանգարենք։ Լավ, օքեյ, բայց ուրեմ դու մեզ միութ արագ։ Okay. Ոնց պահեմ։ Okay, portrait expression, հասկաց։ Մի հատ կարծա, ասի ինչ կա չկա, բան։ Լավը չի դեմից կամերան դրոշ։ Դա ինչ որ այա հիմա մեզ չի։ Հա։ Կառավարական առանձնատուն չէ։ Էս հա էլ իրանց կառավարական եսին ինչ հնա։
բան անենք, երևի share տան, կիսվենք, որ չապես զարթնեն։ Մի քանի րոպեից Սփյուռքի հետ եթեր ենք մտնելու հորիզոնի հետ, որպեսզի մեր Սփյուռքի եղբայրներն էլ տեսնեն, թե մեր բանցալի ոստիկանությունը ինչպես է ժողովրդից պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, բնականաբար մենք բոլոր նյութերը տարբեր երկրներ, ելի եմ ասում, մենք հույսը մեր վրա ենք դրել, բայց համենայնդեպս Սփյուռքը պետք է տեղյակ լինի, թե Հայաստանը ինչ է տեղի ունենում ու ոնց է Նիկոլ Փաշինյանին պաշտպանում ու ոնց է ոստիկանությունը ամեն ինչ անում, որ Նիկոլ Փաշինյանը անցավ հայրենիքը հանձնի թուրքերին։ Սա էլ մեր Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որին հատ առհատ դեմք առ դեմք նկարելու են։ Իդեպ եթերից հետո մենք առաջարկ ենք անելու ոստիկանապետին, ազգային անվտանգության ծառայությանը, դրա համար խնդրում եմ, որ մնաք եթերում եւ մեր հորիզոնի եթերը կիսվեք, որպեսզի շատ մարդ տեսնի։ Շարտ Տիգրան։ Asım ölçüne. Ha? Asım ölçüne. Doğru. Ne bakalım. Farklı. Şöyle konuşalım. Ha? Hayır, Esse.